Կրկնակի Էքսպրեսո Վիվարոից ստացեք մաքուր շաումի մինչև 50% չափով Էքսպրես բոնուս։ Je suis très heureux d'accueillir Serge Avedikian aujourd'hui. Parce que sa présence à Yerevan cette semaine, avec la présence de Valérie Manteau, que vous avez rencontrée lors de la présentation de la traduction de son livre Le Sillon, marque la reprise de notre activité culturelle dans ce pays. Հայաստանում է գտնվում իր Ակոս ֆիլմի, Ակոս գրքի հայերեն թարգմանության հրատարակության կապակցությամբ նշանավորում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության մշակութային միջոցառումների մեկնարկը։ L'année 2020 a été éprouvante, la situation reste difficile et plus que jamais, nous voulons reprendre nos activités culturelles. 2020 թվականը եղել է շատ դժվարին տարի փորձություններով եւ իրավիճակը շարունակում է մնալ դժվարին եւ ավելի քան երբևէ մենք ցանկանում ենք վերսկսել մեր մշակութային միջոցառումները։ Donc je suis très heureux d'accueillir Serge Avedikian. Շատ ուրախ եմ հյուրընկալել պարոն Սերժ Ավեդիկյանին, qui est en Arménie pour présenter son dernier film documentaire Retourner à Seleuz. որը Հայաստանում գտնվում է ներկայացնելու իր վերջին վերադարձ Սոլոզ վավերագրական ֆիլմը։ Et la projection en avant-première aura lieu ce soir à 18h au cinéma Moskva. Որի առաջ նախադիտումը տեղի կունենա այսօր երեկոյան ժամը 18-ին Մոսկվա կինոթատրոնում։ Et donc ce film est présenté au public arménien avant d'avoir pu être présenté au public français. Եվ այդ ֆիլմը հայ հանդիսատեսին ներկայացվում է Հայաստանում ներկայացվում է ավելի շուտ քան կներկայացվի Ֆրանսիայում ֆրանսիացի հանդիսատեսին։ Mais très symboliquement, Serge a organisé en France une projection devant une salle vide. Եվ խորհրդանշական որպես խորհրդանիշ պարոն Սերժ Ավեդիկյանը այդ ֆիլմի ցուցադրումը կազմակերպել է դատարկ դահլիճում։ Vide à cause du Covid, bien sûr. Դատարկ բնականաբար համավարակի պատճառով։ Et donc nous sommes particulièrement heureux que ce soir, ce film sera projeté devant un public. Եվ այսօր մենք երջանիկ ենք, մենք ուրախ ենք, որ ֆիլմը այսօր ցուցադրվի հանդիսատեսով լեցուն դահլիճում։ Et cet événement s'inscrit dans un cycle culturel cette semaine qui s'articule autour de la mémoire de Hrant Dink. Եվ այս միջոցառումը ներգրվում է Հրանտ Դինքի հիշատակին նվիրված մշակութային միջոցառումների շրջանակում։ Avec, comme je le disais, la présence de Valérie Manteau et la présentation de la traduction arménienne de son livre Le Sillon. Ինչպես արդեն նշել է, այստեղ ներկա է գտնվում Վալերի Մանտոն իր Ակոս վեպի հայերեն թարգմանության հրատարակության կապակցությամբ։ L'ambassade de France est très heureuse de travailler avec Serge Avedikian sur d'autres projets culturels. Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը շատ ուրախ է պարոն Սերժ Ավեդիկյանի հետ համագործակցել նաև այլ մշակութային նախաձեռնությունների շուրջ։ Et nous soutenons le projet de Serge Avedikian de lancer à Yerevan, en Arménie, des ateliers d'art dramatique. Եվ դեսպանությունը սատարում է պարոն Սերժ Ավեդիկյանի նախաձեռնած դրամատիկ արվեստի արվեստանոցի նախագիծը։ Ce seront des ateliers de très haut niveau animés par des professionnels du monde du cinéma et du théâtre français. Դրանք կլինեն շատ բարձրակարգ, բարձր որակի ուրեմն դասընթացներ, որոնք կիրականացվեն ֆրանսիական թատրոնի եւ կինոյի բարձրակարգ մասնագետների կողմից։ Je laisse naturellement Serge Avedikian et notre conseiller culturel Guillaume Narjolet donner davantage de détails. Բնականաբար ես կթողնեմ, որ այդ նախագծի վերաբերյալ առավել մանրամասներ տրվեն պարոն Սերժ Ավեդիկյանի եւ դեսպանության համագործակցության մշակութային հարցերի խորհրդական պարոն Գիոմ Նարժուլիի կողմից։ Ce que je voulais vous dire aujourd'hui à l'ambassade, c'est que nos activités culturelles reprennent. Ցանկանում եմ նշել, որ այսօր դեսպանությունում, այսուհետ դեսպանությունում վերամեկնարկ է տրվում մշակութային միջոցառումների։ Elles reprennent avec le public arménien. Եվ այդ մեկնարկը տրվում է հայ հանդիսատեսի, հայ ընթերցողի հետ միասին։ Et que malgré les conditions de voyage difficiles, nous sommes très heureux d'accueillir des artistes qui viennent de France pour rencontrer le public arménien. Եվ չնայած ճամփորդելու այդ սահմանափակումներին, այդ դժվարին հանգամանքներին, մենք շատ ուրախ ենք, որ այստեղ կարող ենք հյուրընկալել ֆրանսիացի արվեստագետների, ովքեր պատրաստ են հանդիպել հայ հանդիսատեսին։
Et au-delà des événements que nous organisons cette semaine, notre conseiller culturel vous présentera les prochaines étapes de notre programmation culturelle en Arménie. Եվ այս շաբաթ կազմակերպվող մշակութային միջոցառումներից զատ մեր համագործակցության եւ մշակութային հարցերի խորհրդականը կներկայացնի նաեւ նախատեսվող մյուս մշակութային միջոցառումների ծրագիրը։ La culture a toujours été au centre de la relation entre la France et l'Arménie, dans les deux sens. Մշակույթը մշտապես եղել է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև երկկողմ համագործակցությունների կենտրոնում երկու ստեկ երկու ուղղություններով Et nous sommes convaincus que la culture est plus indispensable que jamais. Եվ մենք վստահ ենք հավատացած ենք, որ ավելի քան երբևէ մշակույթը անհրաժեշտ է։ Et vous verrez à quel point les œuvres que nous avons présentées cette semaine, que ce soit le roman de Valérie Manteau ou le documentaire de Serge Avedikian, font écho aux événements qui se produisent actuellement. Եվ կտեսնեք, թե որքանով են այդ մշակութային միջոցառումները, որոնք մենք այս շաբաթ ներկայացնում ենք, դա կլինի Վալերի Մանտոյի հեղինակած վեպը, թե պարոն Սերժ Ավետիքյանի նկարահանած վավերագրական ֆիլմը, որքանով են դրանք արձագանքում ներկայիս իրողությանը։ Et nous sommes d'autant plus heureux de mettre en place cette action culturelle que nous savons que le public arménien est toujours au rendez-vous. Le public arménien est toujours au rendez-vous. Nous sommes d'autant plus heureux. Մենք ավելի քան ուրախ ենք հայ հանդիսատեսին ներկայացնել այդ միջոցառումները, քանի որ այդ միջոցառումները մշտապես լավագույնս ընկալվում են, ընդունվում են հայ հանդիսատեսի կողմից։